Քանի որ խոսք գնաց մեծ պահանջարկ ունեցող նոր չափորոշիչներով հաշվառման համարանիշերի եւ առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշերի տարբերության մասին, որպես իրազեկում քաղաքացիներին, հավելեմ հետեւյալը, որ առանձնահատուկ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշերը հնարավոր է ձեռք բերել միայն էլեկտրոնային աճուրդի մասնակցության միջոցով, իսկ նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերը քաղաքացին կարող է ավելի հեշտ ձեռք բերել կոնկրետ տրանսպորտային միջոցը հաշվառման գործընթաց իրականացնելուց հստակ սահմանված արժեքի վճարմամբ կարող է ստանալ։ Ուղիղ ձեռքբերման մասին է խոսքը, աճուրդի մասին չէ։ Եւ նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի վրա տարածվում են նաեւ նախկինում գործող մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի իրավահարաբերությունները, այսինքն քաղաքացին երբ օրինակ վճարեց 250 հազար դրամ եւ ձեռք բերեց նոր զրո չափորոշիչներով հաշվառման համարանիշ, 6 կարող է օգտագործման իրավունքով օգտագործել եւ տրանսպորտային միջոցը հաշվառումից հանելուց հետո 6 ամիս պահպանվում է վերջինիս անվամբ։ 6 ամսվա ընթացքում, եթե համարանիշը ձեռք բերողը այլ տրանսպորտային միջոց չի ներկայացնում հաշվառման, նա կարող է նաեւ տրամադրել իր մերձավոր ազգականին։ Իսկ եթե անձամբ ինքը չի հաշվառում իր մեքենայի վրա եւ չի տրամադրում մերձավոր ազգականին, 6 ամիս հետո այդ համարանիշերը արդեն ներառվում են ազատ համարանիշերի ցանկում եւ կարող է այլ քաղաքացի ձեռք բերել։ Այսինքն ընդհանուր կարգավորումների իմաստով էլ որևէ բան չի փոխվել։ Ավելացել են միայն նոր չափորոշիչներ եւ սահմանվել են դրանց գները։ Առավել եւս ոչինչ չի փոխվել առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշների իմաստով։ Առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշների իմաստով քանի աճուրդ է մինչև այժմ տեղի ունեցել, որքան համարանիշ է վաճառվել ու ինչքան գումար է հանդիպել։ Առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշերի էլեկտրոնային աճուրդով տրամադրման գործընթացը գործում է 2024 թվականի փետրվարի 1-ից։ Մինչ օրս օտարվել է թվով 49 առանձնահատուկ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշ եւ դրանց արդյունքում գոյացել է 892 միլիոն դրամ։ Որն ուղղվում է պետական բյուջե բնականաբար։ Եթե ձեզ հետաքրքիր է, նաև նոր չափորոշիչներով համարանիշերի վերլուծություն ենք անցկացրել։ Այո, նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերը ընդամենը 3 օր են տրամադրվել կառավարության որոշումը ուժի մեջ մտնելուց հետո եւ 3 օրվա ընթացքում տրամադրվել է 224 հաշվառման համարանիշ, որի արդյունքում գոյացել է 234 միլիոն 400 հազար դրամ։ Որ տեսակն է ավելի շատ։ Ավելի շատ ընդունելի է քաղաքացիների կողմից եւ ավելի շատ վաճառվել է 600 հազար դրամ արժողությամբ համարները։ 224-ից 165 հատ 600 հազար դրամանոց համարանիշ է օտարվել։ Համեցեք։ Ուզում եմ պատմել, թե ինչ ստատիստիկա կա, այսինքն 2 զրոյով, 3 զրոյով էլ գիտեք, այգում վրա կարող է, ասենք 2 զրո 664։ Հեչ մեծ պահանջարկ ունեցող չի, էլի։ Գոնե մի քիչ գիներն էլ մի քիչ մարդիկ ասեն, դες կնան դեռ, ասենք, այդ կարգի համարները, մանավանդ աղայներ ուրիշ էլ կա, աչքում վերլուծություն, որ հիման վրա որոշել եք, որ նրանք էլ կա։ Իսկ ինչու դուք դա չեք համարում մեծ պահանջարկ ունեցող։ Դե որովհետև լավ չի նայում, 2 զրո 664, օրինակ, 6, ինչ ասել, Չէ, ես կարծում եմ, կան նաև մարդիկ, որոնք ձեր պես չեն մտածում, իհարկե դա շատ սուբյեկտիվ է երևի թե, նաև ձեր կարծիքը, բայց այնուամենայնիվ զրո, մի կողմում զրոների առկայությունը արդեն իսկ համարանիշի արժեքը բարձրացնում է։ Սա պետք է նկատի ունենալ։ Առավել եւս 3 թվից 2-ը ձեր բերած օրինակում կրկնվում է։ Դուք առնվազն երկու հատկանիշ ասացիք, որոնց ուժով կարելի է դա դիտարկել մեծ պահանջարկ ունեցող։ Մի կողմ 2 զրո, մյուս կողմի 3 թվերից 2-ը կրկնվող են։ Դա արդեն իսկ համարանիշը դարձնում է ոչ սովորական։ Եկեք այդպես ձևակերպենք։ Իսկ եթե չեն համարում, համենայն դեպս գործընկերս նշեց վիճակագրական թվեր, որոնք հակառակի մասին են վկայում, այսինքն հարությունը, եւ ես նշեցի իմ խոսքում, մենք այս փոփոխությանը գնացել ենք ոչ թե այդպես ուղղակի, այլ նաև հանրային կարծիք ենք հետազոտել։ Եվ այսօր վիճակագրությունը արդարացնում է այդ հանրային կարծիքը։ Իհարկե, իհարկե։ Հենց 3 օրվա փորձը վաճառված համարների ցույց է տալիս, որ կատարված փոփոխությունը կարող ենք համարել արդարացված։